Սխալված չեն կլինի, եթե ասենք, որ Հայաստանի Հանրապետության նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, որն արդեն համարվում է իշխող ուժի քաղաքապետի հիմնական թեկնածուն, սկսել է ավականու արտահերտ ընտրությունների քարոզարշավը։ Մասնավորապես նա վերջին օրերին ակտիվ հանդիպումներ է ունենում կուսակցության երիտասարդների հետ և հրապարակումներ ունենում այդ մասին սոցիալական հարթակներում։ Օրինակ, ապրիլի 7-ին Ավինյան Ներեբունի վարչական շրջանի ղեկավարի հետ միասին հանդիպել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության Ներեբունու ակտիվի հետ։ Քննարկել են վարչական շրջանին վերաբերող հարցեր, ինչպես նաև անդրադարձել Երևան քաղաքի զարգացման ծրագրերին։ Նույն սկզբունքով էլ մարտի 31-ին նա հանդիպում է ունեցել Արաբկիր վարչական շրջանում և դրանք շարունակական են լինելու։ Այսինքն Ավինյան նստեյության սկսել է քարոզարշավը։ Նկատենք, որ Տիգրան Ավինյանը Երևանի քաղաքապետ դառնալու ցանկության մասին հայտնել է արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո, ասելով, թե այլևս իրեն գործադիրում կամ օրենսդիրում չի տեսնում։ Եվ այդ ժամանակ էլ որոշում է կայացվել, որ Հայկ Մարությանին պետք է հեռացնել և Ավինյանին առաջադրել այդ պաշտոնում։ Եվ չնայած քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում նախկինում առկա անհամաձայնություններին, արդեն վերջերս հստակ որոշումն առկա է, և անձամբ ԿՊԱ-ականներն են սկսել զբաղվել նրա քարոշչությամբ։ Եվ քանի որ արտահերտ ընտրությունների ժամանակ ԿՊ-ն ամեն դեպքում բախվեց խնդիրների Երևանում, այս անգամ որոշվել է քարոշչությունը վաղուցվանից իրականացնել ցանկալի նպատակին հասնելու համար։